Այսօր ազգային ժողովում քննարկվում էր, որ պետությունը մտադիր է չեղարկել ժողովրդական եւ վաստակավոր արտիստի եւ վաստակավոր գործչի ու նմանատիպ բոլոր պետական կոչումները։ Արդարադատության փոխնախարար Արժե Ամբիոնից ձեր անունը եւս հնչեցրեց, ինչպես նաեւ Նիկոլայ Ծատուրյանի։ Նա իր խոսքում մեջբերում եմ սա բառացիորեն, նա նշեց, որևէ մեկը ճանաչում է այս մարդկանց որպես ժողովրդական արտիստ, ասում է, եթե հարցում անեք, իրենց որպես ժողովրդական արտիստ չեն ճանաչում, եւ նշում է, որ պետության կողմից խրախուսելու համար պարտադիր չէ մարդկանց տալ ժողովրդական արտիստի կոչում։ Եթե դու պետություն ես, ուրեմն պետք է կոչումները ունենաս։ Ինչ վերաբերվում է միջի շրայլելը, պատահական մարդկանցել են տվել կոչումներ, դա չի նշանակում, որ պետությունը կոչումներ չպետք ունենա։ Այդ նախարարը երևի չգիտեմ ինչ կրթություն ստացի, որ երկրորդ սովորել ինչ արի, այդպիսի բան չի կարելի։ Դա նվաստացնում է մեր ժողովրդին, մեր արվեստին, կերպարվեստին, և ցույց տալի, որ մենք համայնա պետություն չենք, երի կոյեկա։ Ասում են իբրև թե միջազգային պրակտիկայում նման բան չկա, ժողովրդական արտիստի կամ վաստակավոր արտիստի։ Ոնց չկա։ Միջազգային պրակտիկայում որպես այդպիսի, այդպիսի հասկացություն չկա, եթե միջազգային ուրիշ երկրներում նրանք ուրիշ զարգացած պետություններ են, իսկ դու ոչ զարգացած պետություն ես, դու քեզ համար դա շատ կարևոր է, իսկ նրանք մոտ դրա անունի տարբերակն է, բայց բոլոր երկրներն ունեն կոչումների արտահայտվելու ձև, կարող է չի կոչվում վաստակավոր նկարիչ, ուրիշ անուն ունի, դա չի նշանակում, որ տվյալ պետությունը չունի։ Իմ կարծիքով այդ թեման պետք է ազգային ժողովի նիստում չպետք է դրվի, դա նրիվ սխալ մոտեցում է հայ կերպարվեստին, հայ ժողովրդին, ընդհանրապես մեր պետությունը։ Եթե դուք ուզում եք կոչեն ձեզ պետություն, այդ կոչումները պետք է մնան, բայց ես կողմնակից եմ, որ չի կարելի այդպես շռայլել պատահական մարդկանց կոչումներ տալով։ Այդտեղ ես համաձայն եմ։ Օրինակ ձեզ պատահական կոչումներ ում են տրվել, որ այդ կոմ գիտեք, թե այնպիսի հարց եք տալի, որ ես կարող եմ 10 հոգու անիմաստը եւ չնամանալ այդ նկարիչների կամ դերասանների կամ երգիչների համար։ Իրանք պետք է լուրջ հանձնաժողով ունենան, եւ Փարավոն Միրզոյանի նման մարդիկ պետք է հանձնաժողովի մեջ լինեն, որ պատահական երգիչ, պատահական դերասան, պատահական նկարիչ կոչումներ չստանան։